Կառավարությունը միանվակ աջակցություն է տրամադրում մարզերում բնակարան ձեռք բերելու կամ տուն կառուցելու համար։ Աջակցությունից կարող են օգտվել առնվազն 2 անչափահաս երեխա ունեցող այն ընտանիքները, որոնց հիփոթեքային վարկը տրամադրվել է 2020 թվականի հուլիսի 1-ին կամ դրանից հետո։ Անշարժ գույքի ձեռք բերվող և գնահատվող շուկայական գինը չպետք է գերազանցի 2 երեխայի դեպքում 30 միլիոն դրամը, 3 երեխայի դեպքում 35 միլիոնը, 4-ի դեպքում 40 միլիոնը և այլ։ Շահառուն գույքի արժեքի առնվազն 10%-ի չափով պետք է վճարի կանխավճար։ Աջակցությունը սահմանվում է ձեռք բերվող բնակարանի արժեքի 5%-ի չափով, իսկ կառուցապատման դեպքում վարկի 10%-ի չափով, սակայն 2 դեպքում էլ ոչ ավելի քան 1 միլիոն դրամը։ 2 տարբերակների պարագայում էլ 3-րդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար աջակցության չափը կավելանա մինչև 500 000 դրամով։ Ծրագրից օգտվելու համար շահառուն պետք է դիմի միջոցառման շրջանակներում պայմանագիր կնքած բանկ կամ վարկային կազմակերպություն։ Վարկունակության և միջոցառման պայմաններին բավարարելու դեպքում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը շահառուին ներառում է ծրագրում, ապա բանկի բանկային հաշվին է փոխանցում դրամական միջոցները։ Փոխանցված դրամական միջոցներն ուղղվում են կանխավճարի ֆինանսավորմանը կամ մայր գումարի մարմանը։ Ընդունված որոշման մասին նախարարությունն էլեկտրոնային եղանակով տեղեկացնում է բանկին և շահառուին։